Ուրախ եմ ձեզ ողջունելու Vita Detox կլինիկայի ոդկասթի շրջանակներում։ Ես կլինիկայի բժիշկ էնդոկրինոլոգ Լաուրա Հակոբյանն եմ։ Այսօր ես եւ գործընկերներս քննարկելու ենք ճարպակալման հավելյալ քաշի բացասական էֆեկտների մասին, այն մասին, թե ինչպես այն ազդում վերարտադրողական համակարգի վրա, տարբեր օրգան համակարգում ինչպիսի խնդիրներ կարող են առաջանալ, որ տարերի անբավարարությունները կարող են դիտվել այս խնդրով պայմանավորված։ Այսօր ինձ հետ կզրուցեն իմ գործընկերներ, բժիշկ գինեկոլոգներ Աստղիկ Մելքոնյանը եւ Տաթևիկ Մուրադյանը եւ թերապևտներ Տաթևիկ Դավոյանը եւ Անի Նարինյանը։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ անցկացնելու եք ինձ հետ այսօր։ Խոսելով հավելյալ քաշի ճարպակալման մասին, ուզում եմ քննարկել այն թեման, թե ինչպես այն կարող է ազդել լյարդի ֆունկցիոնալ վիճակի վրա։ Կա տեսակետ, ըստ որի այս խնդիրը առավել հաճախ ախտահարում է սիրտանոթային համակարգը, բերելով տարբեր հիվանդությունների, սակայն մշտապես մոռանում ենք խոսելու մեր օրգանիզմի գլխավոր դետոքս օրգանի լյարդի ֆունկցիոնալ ակտիվության մասին։ Դոկտոր Դավոյան, ինչ կարող եք ասել, ինչպիսի խնդիրների կարող է հանգեցնել հավելյալ քաշը մարդու օրգանիզմում։ Նորից շնորհակալ եմ հրավերի համար։ Սկսենք նրանից, որ լյարդի մետաբոլիկ ասոցացված ճարպային հեպատոզը, սա լյարդի մետաբոլիկ, այսինքն նյութափոխանակության խանգարումով պայմանավորված լյարդի քրոնիկ հիվանդություն է, որը բնորոշվում է լյարդային հյուսվածքում ճարպի կուտակմամբ եւ առաջացման համար անհրաժեշտ է պարտադիր գոնե մեկ նյութափոխանակության խանգարող առաջացնող ֆակտոր։ Պատճառները տարբեր են, հենց ինքը ճարպակալումը, այսինքն որովայնի առաջնային պատի կամ վիսցերալ ճարպակալումը, շաքարային դիաբետը, հատկապես երկրորդ տիպի, ինսուլին ռեզիստենտականությունը, դիսլիպիդեմիաները, այսինքն խոլեստերինի ցուցանիշների բարձր թվերը, ժառանգական ֆակտորը, ինչպես նաև կենսակերպը եւ սխալ անառողջ սննդի օգտագործումը։ Այս հիվանդությունը կարող է դրսևորվել կամ չդրսևորվել, ավելի շուտ չի դրսևորվում երկար ժամանակ, այսինքն մնում է ասիմպտոմ։ Այ ինչպիսի գանգատներ կարող է բուժառուն ներկայացնել, որպեսզի հասկանա, որ ունի լյարդի վնասում։ Հիվանդությունը, ինչպես ասացի, անսիմպտոմ է։ Սկզբնական փուլերում երկար տարիներ նույնիսկ կարելի է գանգատներ չունենալ եւ պատահական հետազոտությունների ժամանակ բացվի, որ կա եւ ճարպակալում եւ լաբորատոր հետազոտությամբ լյարդի ֆունկցիայի խանգարում, այսինքն այստեղ ցուցանիշների շեղում։ Երբեմն շատ հազվադեպ կարող է լինել դիսկոմֆորտ աճ ենթակողի շրջանում, ծանրության զգացում, այդքանը։ Որ բարձրագույն հետազոտությունները հնարավորություն կտան հասկանալու արդյոք ունենք լյարդի ճարպակալում ձեր նշած մետաբոլիկ համախտանիշը, թե ոչ։ Բարձրագույնների մասին խնդրում եմ խոսեք։ Ամենաբարձրագույններից է որովայնի օրգանների ուլտրաձայնային հետազոտությունը, լաբորատոր հետազոտություններից լյարդային ֆերմենտների ստուգումը, այստեղ մի քիչ ավելի ժամանակակիցներից նաև էլաստոգրաֆիա կամ ֆիբրոսկանը։ Այսքան խոսեցինք լյարդի մետաբոլիկ վնասման մասին, ունենք արդյոք տարբերակ, որոնք հնարավորություն կտան կանխարգելելու այս խնդրի առաջացումը։ Այո, իհարկե կան այդ գործոնները, դրանցից ամենակարևորը դա կենսակերպի փոփոխությունն է, այսինքն քաշի կորուստ 7-ից 10%, քաշի նվազեցում, ֆիզիկական ակտիվություն, ցածր գլիկեմիկ ինդեքս պարունակող սննդակարգ օգտագործել եւ առաջնահերթ հենց ոչ դեղորայքայինն է, այսինքն սա այն փուլերի համար, երբ անդարձելի, այսինքն պրոցեսները դարձելի են, ավելի շուտ փոփոխությունները դարձելի են եւ հնարավոր է վերականգնել նորմալ ֆունկցիան։ Ավելի ուշ փուլերում առաջանում են անդարձելի փոփոխությունները, որի ժամանակ արդեն միանում են դեղորայքային բուժումը։ Շարունակելով խոսել ճարպակալման հավելյալ քաշի մասին, ուզում եմ նշել, որպես էնդոկրինոլոգ պարտավոր եմ ասել, որ այն շատ հաճախ հանգեցնում է օրգանիզմում ինսուլինի փոխանակության խանգարման եւ սա դրսևորվում է ինսուլինառեզիստենտությամբ, երբ օրգանիզմի հյուսվածքները դադարում են ընկալունակ լինել բավարար չափով ինսուլինի հանդեպ, արդյունքում ունենում ենք բացասական ներգործություն նաեւ վերարտադրողական համակարգի վրա եւ շատ հաճախ հենց պոլիկիստոզ ձվարանների համախտանիշը, չէ, դոկտորը կփաստի, որ ուղեկցվում է ինսուլինային բարձր մակարդակով։ Դուք ինչ կասեք այդ մասին։ Նախ դոկտոր ջան, մի քիչ պատմեմ, թե ինչ է ինձ ներկայացնում պոլիկիստոզ ձվարանների համախտանիշը, դա հորմոնալ խնդիր է,
որի ժամանակ տուժում է ամբողջ օրգանիզմի նյութափոխանակությունը։ Եվ դա ազդում է նաև ձվարանների ֆունկցիայի վրա, ամենակարևորը։ Տեղի ունենում հորմոնալ լիքը փոփոխություններ, եւ դա կարող է ազդել թե ձվարանների ֆունկցիայի վրա, թե դաշտանի վրա, ինչպես նաև ամբողջ օրգանիզմում տեղ ունեցող նյութափոխանակային պրոցեսների վրա։ Հանդիպում է պոլիկիստոզ ձվարանների համախտանիշը ռեպրոդուկտիվ, այսինքն վերարտադրողական տարիքում գտնվող կանանց մոտ։ Սոնոգրաֆիկ ուլտրաձայնային հետազոտության ժամանակ մենք տեսնում ենք չափերով մեծացած 1 կամ 2 ձվարաններն եւ դրանցում առկա բազմաթիվ նորմայից ավելի շատ ֆոլիկուլներ։ Հենց այս բaragայում էլ ներողություն եմ խնդրում, սխալմամբ հաճախ կիստային ախտորոշում։ Հա, դոկտոր ջան, իրոք կարող են սխալմամբ ախտորոշել կիստաներ, սակայն իրականում դրանք ոչ մի կապ չունեն կիստաների հետ, այլ ընդհանրապես չզարգացած, չասունացած ֆոլիկուլներ են։ Ու նաև փոփոխություններ են տեղի ունենում բնականաբար այդ ինսուլինարեզիստենտության հետևանքով մեր ձվարաններում։ Ինչ է տեղի ունենում։ Ձվարանները սկսում են սինթեզել նորմայից ավելի շատ արական սեռական հորմոններ եւ արդյունքում տեղի ունենում դաշտանային ցիկլի խանգարում։ Ձվաբջիջի հասունացումը լիարժեք տեղի չի ունենում, արդյունքում հենց այն գանգատներն են, որոնք կներկայացնի բուժառուն, չէ՞, որպեսզի հասկանանք, թե որ ազդակների արկայության դեպքում է պարտադիր պետք դիմել գինեկոլոգի։ Հա, այսինքն չհասունացավ ձվաբջիջը, դաշտանային ցիկլը կամ ուշացավ, կամ ընդհանրապես բացակայեց։ Դաշտանային ցիկլը բացակայեց, մենք ունենանք խնդիրներ, ինչի հետ հղիանալու հետ խնդիրներ։ Շատ հաճախ ներողություն եմ խնդրում, շատ հաճախ հենց ընտանիքի պլանավորումը դանդաղում է, երեխայի պլանավորումը դանդաղում է հենց պոլիկիստոզ ձվարանների համախտանիշով պայմանավորված։ Եվ հենց այդ ժամանակ են առաջին անգամ հայտնաբերում, որ երևի շատ սխալ է։ Միանշանակ ու սիմպտոմները, թե ոնց կինը հասկանա, որ իր մոտ միգուցե առկա է պոլիկիստոզ ձվարանների համախտանիշ, դրանք էդիմ նշած դաշտանային ցիկլի խանգարումներն են կամ ընդհանրապես դրա բացակայությունը, խնդիրները բեղմնավորման հղիանալու հետ կապված, ինչպես նաև նկատում են լիքը տարբեր տեսակի մաշկային կոսմետիկ խնդիրներ, ինչպիսիք են պապիլոմաները, ակնեն, ճարպոտ մաշկը, մազակալումը դեմքի հատվածում, ինչպես նաև մարմնի այն հատվածներում, որտեղում որ նորմային չպետք է լինի։ Դոկտոր, բայց մազաթափություն էլ լինում է, չէ՞։ Երևի ճարպոտ մաշկի հաշվի։ Արական սեռական հորմոնների բարձրացման հաշվի։ Այն տիպիկ արդեն որոշակի վայրերում ու նաև չմոռանամ շատ կարևոր բան նշել, որ պոլիկիստոզ ձվարանների երբ ասում ենք պոլիկիստոզ ձվարաններ, ինսուլինոռեզիստենտություն, առաջինը պատկերացնում ենք գերկին, ավելորդ քաշով կին, սակայն միշտ չէ որ դա այդպես է։ Շատ հաճախ մենք ունենում ենք ասթենիկ կառուցվածքով, այսինքն նիհարի կանայք, ովքեր հետագայում արդեն լրացիչ հետազոտությունների կամ սիմպտոմների անալիզ անելու արդյունքում հասկանում ենք, որ իր մոտ իրականում առկա է պոլիկիստոզ ձվարաններ, այսինքն պարտադիր չէ, որ կինը ունենա ավելորդ քաշ, սակայն շատ հաճախ հենց ավելորդ քաշը կամ քաշի նվազեցման հետ կապված դժվարությունները լինում են նաև պոլիկիստոզ ձվարանների ժամանակ։ Շատ լավ, ես նաև ուզում եմ լրացնել պիգմենտավորման խնդիրը, չէ՞, երբ որ ունենք ինսուլինային բարձր մակարդակ, սա հաճախ բերում է մարմնի տարբեր զոնաներում պիգմենտացիաների, դրանց հետ կապված էլ կուզեի անպայման ասեմ, դոկտոր ջան, տեսեք, հենց ինսուլինոռեզիստենտությունը ինչ է դա, դուք նշեցիք, որ դա ինսուլինի բարձր մակարդակն է, քրոնիկ բարձր մակարդակն է արյան մեջ, եւ հենց այդ ինսուլինը կապվելով որոշակի ռեցեպտորների հետ, մաշկի բջիջներին ստիպում է, որպեսզի ավելի արագ բազմանան, ու արդյունքում առաջանում են այդ մաշկի բարորագոյացությունները, պապիլոմաները ու նաև մկացումը, պիգմենտացիան, ընդ որում պիգմենտացիան սպეციფიկ զոնաներում, ոչ թե ընդհանուր, այլ ծալքերի հատվածում, որոնք են դրան պարանոցի հետևի հատվածը, աճուկներում, թևատակերում միանշանակ, արմունկային հատվածում, ազդրերի ներքին հաստատում։ Ճիշտ է, մենք կլինիկայում հրաշալի CO2 լազերի միջոցով աշխատում ենք, ինչպես հեռացնում ենք այդ պապիլոմաները, նաև կատարում ենք ինտիմ հատվածի գունաբացում, սակայն շատ կարևոր է հասկանալ, որ այդ խնդիրը գալիս է ներսից, միանշանակ ինքը պետք է կոմպլեքս լինի եւ պետք է լինի թիմային աշխատանք գինեկոլոգի, թերապևտի եւ էնդոկրինոլոգի, քանի որ մենք տեսանք, որ խնդիրը գալիս է ներսից ու շատ հաճախ երբ որ մենք հեռացնում ենք պապիլոմաները կամ գունաբացում ենք կատարում ամբողջ կուրսով, որոշակի ժամանակ հետո պացիենտը հետ է գալիս նույն գանգատներով, քանի որ կրկնվում է այդ ամեն ինչը։ Ինչու՞, որովհետև խնդիրը ներսից չի լուծվել։ Դրա համար աշխատելու ենք ներսից
Թիմային աշխատանքով էսպես։ Այսքան խոսեցինք ճարպակալման, հավելյալ քաշի վերարտադրողական առողջության մասին, այս խնդիրների արդիականությունը ի վերջո մեծ խթան էր, որպեսզի գիտության ոլորտում բազմաթիվ նվաճումներ կատարվեն եւ ի վերջո ստեղծվեն այնպիսի դեղորայքներ, որոնք ինչ որ առումով ռադիկալ կերպով կլուծեն այս խնդիրը։ Դրանք պեպտիդներն են, բոլորիս հայտնի, բոլորիս աշխատանքային պրակտիկայում եւ անհայտ, բոլորիս պրակտիկայում լայն կիրառություն ստացած արդեն ինչպիսին են, այս առումով ուզում եմ թերապևտի կարծիքը լսել, ինչպիսի դեղորայքային խումբ են պեպտիդները, ինչպես են աշխատում, ի վերջո ուզում եմ պատասխանեք բոլոր այն միֆերին, որոնք ամեն օր լսում ենք մեր աշխատանքային գործունեության ընթացքում մեր բուժառուներից։ Ինչպիսի են դրանք։ Եկեք այսօր միասին խոսենք պեպտիդների մասին, մի ոլորտ, որը ներկայում է ժամանակակից բժշկության ամենաարագ, ամենադինամիկ զարգացող ուղղություններից մեկն է։ Պեպտիդների մասին խոսում են շատերը, համաշխարհային աստղերը, հայտնի բլոգերները, բժիշկները եւ սովորական բուժառուները։ Փորձենք այսօր պարզել, ինչ են պեպտիդները՝ հրաշք բժշկություն, խելացի բժշկություն, միֆ թե մարքեթինգ։ Որպեսզի այս իմ ուսումնասիրություններ եւ իմ փորձը ցույցատվե, որ իրականում դա խելացի բժշկություն է, հիմա միասին կհամոզվենք դրանում։ Որպեսզի հասկանանք ինչ են պեպտիդները, առաջին քայլը հասկանանք ինչից են կառուցված պեպտիդները։ Պեպտիդները իրականում դրանք կարճ ամինաթթուների շղթաներ են։ Ամենամեծ պեպտիդները 50-ից 60 ամինաթթուներ են։ Իսկ ամինաթթուները մենք գիտենք, որ սպիտակուցների կառուցվածքային եւ ֆիզիոլոգիական հիմքն են հանդիսանում։ Այսինքն պեպտիդները մեր օրգանիզմին ծանոթ, այո, մեր օրգանիզմին ծանոթ գոյացություններ են։ Եվ գիտնականները երկար ժամանակ աշխատելով այդ ուղղությամբ ստեղծել են սինթետիկ պեպտիդները, որպեսզի հասկանանք, թե ինչպես են աշխատում սինթետիկ պեպտիդները, եկեք փորձենք մի օրինակի վրա։ Բոլորիս հայտնի GLP-1 հորմոնի օրինակով մենք բոլորս գիտենք, որ այդ նույն GLP-1-ը, նախ ասեմ, որ GLP-1-ը սեմագլյուտիդի եւ տիրզեպատիդի մեջ է մտնում, այդ GLP-1 հորմոնները արտադրում են մեր բարակ աղիքների L բջիջների կողմից։ Դրանք կարգավորում են ախորժակը եւ հագեցվածության զգացումը։ Այսինքն, եթե դրանք չարտադրվեին, մենք անընդհատ կուտեինք։ Իսկ արտադրվելով գոնե 2 ժամ լինում է այդ հագեցվածության զգացումը, որտեղ 2 ժամ հետո դրանք քայքայում են աղիքների կողմից արտադրվող մեկ այլ ֆերմենտի կողմից։ Եվ այստեղ գիտնականները փոխելով այդ GLP-1 հորմոնի կառուցվածքը, պեպտիդների այդ նույն ամինաթթուների հերթականությունը փոփոխելով ստացել են սինթետիկ GLP-ն, որը որ գործում է ավելի երկար, կայուն է այդ ֆերմենտների ազդեցությանը եւ աշխատում է մոտավորապես 168 ժամ, այսինքն 7 օր։ Վերջապես իմացա թե ինչ։ Ահա հենց այստեղից էլ ապացուցվում է իրականում, որ պեպտիդները դրանք իրականում խելացի բժշկություն են եւ ճիշտ բժշկի, ճիշտ դոզավորմամբ ընտրված պեպտիդները կարող են լինել հիանալի գործիք բուժառուի առողջության համար։ Շատ կարևոր է ինքնուրույն չկիրառել։ Այո, պետք է ասել, որ պեպտիդները աշխատում են ճշգրիտ բանալիների նման, նրանք չեն փոխում օրգանիզմում որևէ ֆիզիոլոգիական ֆունկցիա, այլ ուղղակի ուղղորդում են դրանց, այսինքն խոսում են բջջի լեզվով։ Բջջի հետ խոսում են բջջի լեզվով։ Այսքանից հետո մնում է միայն ընդունել պեպտիդները։ Այո, երևի պետք է ընդունել եւ դա ապագայի բժշկությունն է։ Շատ լավ։ Ապագայի մասին խոսելով, ես հաճախ եմ աշխատում բուժառուների հետ, ովքեր ունեն վախ, ովքեր անընդհատ խոսում են այն մասին, որ այս պրեպարատները նոր են, դեռ ուսումնասիրությունների բավարար ենթարկված չեն։ Ուզում եմ ձեր տեսակետը, ձեր ստացած ինֆորմացիան, երբվանից են սրանք սկսել կիրառվել բժշկության մեջ։ Իրականում պեպտիդների հետազոտությունները դեռևս սկսել են 1900-ական թվականներին, սակայն երկար
ժամանակ նրանք մնացել են լաբորատոր միջավայրում։ Միայն վերջին 30-ից 40 տարիների ընթացքում ստեղծվել են կայուն սինթետիկ պեպտիդները, իսկ վերջին 10-15 տարիների ընթացքում նրանց կիրառությունը բժշկության մեջ ավելի մեծ տեղ ունի եւ ավելի շատ է կիրառվում բժշկության մեջ։ Քաշի նվազեցմանը եւ ախորժակի եւ հագեցվածության կարգավորման վրա աշխատող պեպտիդների մասին դրանք բոլորիս հայտնի տիրզեպատիդը, սեմիգլյուցիդը, իհարկե նույն GLP-1-ն է, որը մեկ կազմություն ունի սեմիգլյուցիդը, հաջորդը դա տիրզեպատիդն է, Բոլորիս հայտնի մունջարոն եւ աստիճանաբար գիտությունը զարգանում է եւ ավելի նորագույն տարբերակներ են արտադրվում, կան հետաքրքիր պեպտիդներ սփրեյների տեսքով, որոնք դրանք ուլտրակարճ պեպտիդներ են համարվում եւ նրանք եթե մտնեն արյան հոս կամ սամոքսաղիքային տրակտ շուտ կքայքայվեն։ Դրա համար ուլտրակարճ պեպտիդները աշխատում են շատ լավ սփրեյ տարբերակներով, ազդում են կենտրոնական նյարդային համակարգի վրա, նյարդային գրգռվածությունն են հանում, կարգավորում են քունը, կոգնիտիվ ֆունկցիաները, շատ հրաշալի հետաքրքիր պեպտիդներ։ Քթիր համարը կիրառվում են քթիլորձաթաղանթով եւ նրանց կենսամատչելիությունը, քանի որ ուղիղ կապը ավելի մոտ է ուղեղի հետ եւ շատ արագ է աշխատում։ Մոցին, որը միտոքոնդրիալ էներգիայի արտադրման աղբյուրն է, այո, եւ շատ եւ համարվում է էներգիայի աղբյուր, արագացնում է մետաբոլիզմը, ճարպերի այրումը, սպիտակուցների ակտիվացում է տեղի ունենում եւ ինչի հաշվին մկանային համակարգը բավականին ակտիվ է մնում, հատկապես շատ խորհուրդ եմ տալիս 35+ կանանց համար, որպեսզի սարկոպենիա չունենան եւ մկանները նաեւ մենոպաուզայի ժամանակ, քանի որ մկանային զանգվածը պակասում է, շատ լավ աշխատում է այս տարբերակում եւ մկանային զանգվածը մնում է առույգ։ Եվ շատ հետաքրքիր պեպտիդ կա Skinglone, որը մաշկի համար է օգտագործում։ Պետք է նշել, որ սա կոլագեն չի, այ մեզ շատ հարցնում են, կոսմետիկ պրոցեդուրա է, կոլագեն է, ոչ, իրականում, ինչպես ասեցինք, պեպտիդները ուղղակի ակտիվացնում են հստակ կենսաբանական շղթա։ Նույն այս պարագայում Skinglone պեպտիդը ակտիվացնում է արդեն մեր ունեցած կոլագենի սինթեզը, բարելավում է արյան շրջանառությունը, ինչի հաշվին եւ մաշկի որակի լավացում է տեղի ունենում։ Ամենակ անվանում արդեն ինչ Հուշում է իր ֆունկցիայի մասին։ Եվ երևի ասենք, որ ինչ որ չափով խոսենք NAD-ի մասին, NAD-ն իհարկե պեպտիդ չի, սակայն կոենզիմ է ինքը իրականում համարվում, սակայն նույն հարթակում է գտնվում, քանի որ աշխատում է anti-age հակատարիքային թերապիայի շրջանակներում եւ ինչպես նաեւ ասեցինք, խելացի բժշկության շրջանակներում։ Շատ գեղեցիկ բառ եք ընտրել այդ առումով։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ, կարծում եմ իրոք շատ ինֆորմատիվ էր բոլորիս համար։ Միֆերից, այո, միֆերի մասին ամենաառաջին տարածված միֆը, որ կարելի է պեպտիդը գնել ինտերնետից, կարդալ նրանց անոտացիան բաղադրությունը, ծանոթանալ դրանց հետ եւ կիրառել։ Ամենակարևորը։ Հույս ունեմ այսուհետ որևէ բուժառու ինքնուրույն չի կիրառի պեպտիդը։ Պետք է շեշտել, որ պեպտիդը աշխատում է միայն այն դեպքում, երբ որ ուղղված է հստակ ֆունկցիայի վրա, այսինքն դա կարող է ընտրել միայն բժիշկը եւ հստակ դոզավորմամբ։ Դրա համար հստակ հետազոտություններից հետո դրա համար պետք է ճիշտ ընտրված պեպտիդը ճիշտ բժշկի ձեռքում ուղղակի հրաշք արդյունք կարող է տալ բուժառուին։ Երկրորդ միֆը, այո, դոկտոր ջան, դուք էլ կարող եք հավելել, ունի կուտակային էֆեկտ, այսինքն այնպես չի, որ մեկ անգամ ներարկումից հետո տեսանելի արդյունք պետք է լինի, այսինքն ժամանակ է պետք լավ արդյունք ունենալու համար։ Ճիշտ է, քանի որ շատ հաճախ մեկ ներարկումից հետո ակնկալում ենք միանգամից արդյունք։ Դա էլ հենց այդ միֆերից մեկն է, դոկտոր ջան, որ արագ արդյունք կարող ենք սպասել, ոչ, այո։ Երևի, բայց այս ոլորտում ավելի հստակ արդյունքը կուտակային է, 1-2 ներարկումից հստակ
Իհարկե որոշները մեկ ներարկումից էլ աշխատում են։ Հաջողակներ կան այդպիսի։ Բացի դրա, օրինակ Մունջարոն թեկուզ առաջին ներարկումից էլ ինքը աշխատում է։ Որոշները իհարկե ունեն կուտակային արդյունք, քանի որ պեպտիդները շատ են, 100,000-ից ավել պեպտիդներ են ներկայումս շրջանառում գիտնականների մոտ, երևի հիմնականում այսքանը։ Շատ լավ, կարծում եմ բավարար էր լիարժեք պատկերացում կազմելու համար, թե ինչպիսի դեղորայքային խումբ են պեպտիդները։ Շարունակելով ճարպակալման հավելյալ քաշի թեման, այսքան խոսեցինք, թե որքան բացասական էֆեկտներ ունեն օրգանիզմում, ուզում եմ խոսել նաև դրականի մասին, լավ, ինչպես են ազդում քաշի իջեցումը, ինչպես կարող է ազդել վերարտադրողական համակարգի վրա։ Քանի որ խոսեցինք կնոջ վերարտադրողական համակարգի մասին հիմնականում, դուք եւս դոկտոր Մուրադյան կուզեմ նշեք, թե ինչպիսի դրական ազդեցության կարող է հանգեցնել քաշի կորուստը եւ ինչու ոչ, քանի որ ունենք նաեւ հատկապես դեռահասության շրջանում անձինք, ովքեր տրվում են դիետաներին եւ անընդհատ պրոգրեսիվող քաշի իջեցում են ունենում իրենց կյանքում, կուզենամ նաեւ խոսեք, թե ինչ բացասական հետևանքների կբերի կտրուկ իջեցումը քաշի։ Շնորհակալ եմ։ Նախ պետք է նշենք, որ քաշի իջեցումը պետք է ուղղված լինի ոչ միայն արտաքին գեղեցկությանը, այլ նաև մեր օրգանիզմի ընդհանուր ֆունկցիաների լավացման։ Հավելյալ քաշը, ինչպես արդեն նշեց դոկտոր Աստրիկը, կարող է բերել կնոջ վերարտադրողական ֆունկցիաների խանգարմանը, դաշտանային ֆունկցիայի խանգարման, օվուլյացիայի խանգարման եւ ընդհանուր վիճակի վատացման։ Քանի որ մեր օրգանիզմում ճարպի հավելյալ քանակը արտազատում է հավելյալ էստրոգեններ, իսկ մենք արդեն օրգանիզմում ունենք էստրոգենների պաշար, իսկ հավելյալ էստրոգենները բերում են հորմոնալ դիսբալանսի, այդ պատճառով առաջանում է դաշտանային ֆունկցիայի խանգարում, օվուլյացիայի խանգարում։ Բոլոր կանայք, ինձ թվում է, ովքեր փորձել են քաշը իջացնել, կփաստեն, որ հենց անմիջապես քաշի նույնիսկ մի քանի կիլոգրամ իջեցման դեպքում դիտվում է դաշտանային ֆունկցիայի լավացում։ Այո, հիմնականում բուժառուները հենց այդպես են նկարագրում։ Ընդհանուր ինքնազգացողության լավացում, քնի լավացում, այդ ամենը փաստում է, որ էստրոգենների քանակը իջեցնելը նպաստում է այդ process-ների առաջացմանը։ Այստեղ նաև պետք է ասել, որ քաշի իջեցումը պետք է միտված լինի դանդաղ իջեցնել քաշը, ոչ միանգամից, քանի որ միանգամից քաշի իջեցումը կարող է հակառակ էֆեկտ ունենալ եւ բերել նույն դաշտանային ֆունկցիայի խանգարման, նույնիսկ դաշտանի բացակայության։ Դա էլ կարող են կարող կանայք ձգտում են, չէ, արագ քաշի իջեցումը կարող են 1-2 ամիս նույնիսկ դաշտանի բացակայություն ունենալ։ Դրա համար ամեն ինչ պետք է լինի բալանսավորված։ Շատ լավ, իսկ ինչպես օրինակ կարող է ազդել հավելյալ քաշը ճարպակալումը վերարտադրողական համակարգի վրա, օրինակ շատ կանանց դեպքում դուք ինքներդ էլ վստահ եմ ձեր պրակտիկայում հանդիպում եք, երբ ճարպակալած կինը ունի հղիանալու խնդիր։ Բուժման ինչպիսի տակտիկա են կընտրում հղիության պլանավորման գործընթացում։ Նորից երևի վերադառնանք դոկտոր Աստրիկը նշեց, քաշի ավելացումը դա կարող է փաստել պոլիկիստոզ դվարանների մասին եւ պետք է դանդաղ փորձել իջեցնել քաշը, հորմոնալ բալանսը կարգավորել օրգանիզմի, որը կբերի նաեւ վերարտադրողական ֆունկցիայի կարգավորման, արդեն հղիության պլանավորման ավելի գրագետ ընթացքի։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Խոսեցինք հավելյալ քաշից, դրա հետևանքներից եւ ուզում եմ նաեւ խոսենք նյութափոխանակային այնպիսի գործոններից, որոնք հանգեցնում են վերջինիս դանդաղեցման։ Դրանք միկրոտարերն են, բոլորիս հայտնի եւ հատկապես վիտադետոքս կլինիկա դիմող բուժառուների շրջանում երկաթի անբավարարության, այո։ Կարծում եմ բոլորս ենք բախվում այդ խնդրի հետ եւ ուզում եմ խոսենք ինչ է երկաթ դեֆիցիտային սակավարյունությունը, որքան հաճախ է այն դիտվում բուժառուների մոտ, որոնք են այն գործոնները, որոնք ի վերջո այսքան տարածված են սարքել այս խնդիրը։ Այդ առումով դոկտոր Դավոյան, ուզում եմ լսել ձեր կարծիքը, ձեր բուժառուների շրջանում որքան տարածված է այս խնդիրը եւ ինչն է ի վերջո, ինչ է երկաթ դեֆիցիտային սակավարյունությունը։ Իրոք ակտուալ թեմա է այսօր, կանանց մոտ հատկապես շատ հաճախ է հանդիպում։ Երկաթ դեֆիցիտային սակավարյունությունը դա ինչ է, սա հեմոգլոբինի եւ էրիթրոցիտների քանակի նվազումն է արյան միավոր ծավալում։ Իսկ մենք գիտենք, որ հեմոգլոբինի պակասը բերում է թթվածնային քաղցի բջիջներում, հյուսվածքներում եւ սնուցման խանգարման։ Ինչից է առաջանում այս խնդիրը, ինչով է պայմանավորված խնդրի նման տարածվածությունը։ Պատճառները տարբեր են, կարող է հանդիպել եւ մեծահասակների եւ մանկահասակների մոտ հղիության
ժամանակ կրծքով կերակրման ընթացքում, բուսակերության դեպքում, ինչպես նաև տարբեր պոլիմորբիդ հիվանդությունների ժամանակ, այդ թվում հատկապես շատ տարածված է օրինակ ստավոք սաղեքային տրակտում տարբեր խնդիրների, տարբեր հիվանդությունների դեպքում, ներծծման խանգարումների դեպքում, այո, էրոզիաների դեպքում, երբ որ էրոզիայից հնարավոր է երկարատև ժամանակ արյան կորուստ, որը որ շատ դանդաղ է ընթանում, առանձնապես գանգատ կամ ներծծման խնդիր ենք ունենում կամ որևէ օրգանական խնդրի, այո, կորստի դեպքում։ Սկզբնական պատճառները տարբեր են, էլի շատ կան պատճառներ, հատկապես օրինակ դիետաները տարատեսակ, կանանց մոտ, ինչու հատուկ կանանց մոտ։ Կանանց մոտ, այո, նաև դաշտանային ցիկլի հետ պայմանավորված, երբեմն կանայք մտածում են, որ եթե մի քիչ առատ է արյան կորուստը, դա համարում են նորմա է, բայց իրականում դա այդպես չէ, դա եւս պատճառ է հանդիսանում, կամ ինչ որ տարբեր որոշակի չէ, ասենք վեգանների մոտ վեգան բուսակերության նշեցի եւ նաև տարատեսակ դիետաները, որոնք ցանկացած մարդ համացանցից օգտվում է, չի հաշվի առնում իր օրգանիզմի առանձնահատկությունները եւ դա լուրջ ստրես է հանդիսանում օրգանիզմի համար եւ բերում է էլի լուրջ խնդիրների, այդ թվում նաև երկաթի պակասի։ Հետազոտությունների ցանկ ունենք, այո, որը կարող են կատարել գանգատները կամ գանգատները տարբեր են, շատ երկար ժամանակ, քանի որ սա ժամանակի ընթացքում է առաջանում, մարդը կարող է բացարձակ գանգատ չունենալ եւ աստիճանաբար զարգանալ քիչ թուլություն, հոգնածություն, մաշկի գունատություն, ախորժակի հետ կապված խնդիրներ, մազերի, եղունգների, որակի փոփոխություններ, լսում եմ համային զգացողության համի զգացողություններ, եղունգները, մազերը, այո։ Եվ դիմում է բժշկի արդեն, երբ որ այդ գանգատները արտահայտված են լինում, ու այստեղ շատ կարևոր է, որ միայն հեմոգլոբինի ցուցանիշի վրա չառաջնորդվենք եւ ասենք, որ նորմայի մեջ է, ուրեմն դուք խնդիր չունեք, պետք է լայն հետազոտել։ Բացի այդ, հստակ կլինիկան բուժարուի ներկայացած գանգատների վրա պետք է հիմնվել։ Այո, գանգատների այդ դեպքի համար շատ կարևոր է մանրամասն անամնեզ հավաքել, այսինքն գանգատները, երբեմն մարդիկ խուսափում են գանգատները մինչև վերջ ասել կամ դրան ուղղակի կարևորություն չեն տալ այդ պահին, բայց դա մեզ շատ օգնում է հստակ պատճառը գտնել, ոչ թե միայն հետևանքները բուժել։ Այս թվում է, որ եթե ռացիոնում ունենք բավարար քանակի մսամթերքի ընդունում, բացառված է, որ ունենանք երկաթի անբավարարություն, բայց մսամթերքը լավ է ասված, խնձորի մեծ մասը ասում են, եթե խնձոր ես ուտում, կարող ենք ընդունել, բայց յուրացումը եթե լիարժեք չի կատարվում, ինչ-ինչ պատճառներից ելնելով, մենք ունենանք երկաթի։ Ես նաև հաճախ եմ նշում, որ բացի բավարար սննդամթերքի տարբերակով բավարար քանակի երկաթի ընդունումը չպետք է ընդունել դրան հակասող միկրոտարեր, հա, որպեսզի ներծծումը սուրճը, թեյը դրա մասին է հենց որ նվազեցնում է հստակ երկաթի ներծծումը։ Ինչպիսի հետազոտություններ ունենք։ Խոսացինք, նախ ինչպես բժշկուհին ասեց, մանրակրկիտ անամնեստիկ տվյալների հավաքագրումից հետո միայն պետք է կատարվել հետազոտություններ, բացառելով ստամոքսամ աղիքային համակարգի բազմաթիվ հիվանդություններ, որոնց մեծ մասին խոսեց բժշկուհին, հաջորդը անպայման բացառել գինեկոլոգիական խնդիրները, առատ դաշտանը կամ երկարատև ձգձգվող դաշտանը, այդ խնդիրներ եւ այլ հիվանդություններ, որոնց մասին իհարկե գինեկոլոգները ավելի ինֆորմացված են եւ ավելի հստակ կասեն։ Իրենք էլ կխոսեն այս մասին կարծում եմ։ Այո, այստեղ անցնում ենք հետազոտությունների շարքին։ Հետազոտությունների շարքը ընդգրկում է արյան կլինիկական ընդհանուր հետազոտությունը, պարտադիր, որը մեզ տալիս է մեծ ինֆորմացիա երկաթդեֆիցիտի մասին, դա հեմոգլոբինն է, դա էրիթրոցիտներն են, դա MCV-ն է, MCH-ն է, դրանք բոլորը մեծ տեղ ունեն եւ գրագետ բժշկի ձեռքում կարող են լավ գործիք հանդիսանալ։ Հաջորդը դրանք շիճուկային երկաթի, ֆերիտինի, տրանսֆերինի,
ցուցանիշներն են հստակ, ինչու՞ չէ նաև տրանսֆերինի հագեցվածությունը, երկաթ կապելու ունակությունը, երրորդը պարտադիր անպայման պետք է հանձնել սպիտակուցները, ընդհանուր սպիտակուցը, ալբումինները, գլոբուլինները, քանի որ առանց սպիտակուցի բավարար քանակությամբ մեր ստացած երկաթը արդեն կարող է նստել այլ պարենքիմատոզ օրգաններում, լյարդում, փայծաղում, թոքերում եւ դրանով իսկ մենք վնասենք բուժառուին, պետք է անպայման ուշադրություն դարձնել կոֆերմենտներին, որոնք օգնում են, որպեսզի երկաթի յուրացումը ավելի ճիշտ եւ հստակ լինի, դրանք B խմբի վիտամիններ։ Այստեղից էլ հետևություն, որ տան պայմաններում ընդունման տարբերակները իրոք պետք է բացառել։ Միանշանակ պետք է բացառել, որովհետև այստեղ մեծ աշխատանք է տարվում բուժառուի եւ բժշկի մեջ, որպեսզի փորձեն հասկանալ որտեղից է, որտեղ եթե պատճառը չգտնվի, ստանալով երկաթ, դուք որոշ ժամանակ հետո նույն բուժառուն կգա եւ մեզ կասի, որ մենք նորից նույն գանգատներն ունենք, բա մենք ինչ ենք արել այսքան ժամանակ։ Դրա համար մեր կլինիկան, Vita-Detox կլինիկան մեզ տալիս է այդ հնարավորությունը, որ հստակ աշխատենք բուժառուի հետ, բազմակողմանի աշխատենք բուժառուի հետ, որտեղ մենք ունենք եւ էնդոկրինոլոգներ, եւ գինեկոլոգներ, եւ ունենք լաբորատոր հետազոտություններ կատարելու բոլոր հնարավորությունները եւ գործիքային հետազոտություններից որոշները։ Ճիշտ է, շնորհակալ եմ։ Խոստացաք, որ քննարկելու ենք դաշտանային ֆունկցիան եւ երկաթ պակասորթային սակավարյունությունը։ Անպայման խոսեմ, դոկտոր ջան, որովհետեւ վերջերս շատ հաճախ եմ այդ թեման քննարկում պացիենտների հետ ու նրանք հարցնում են, թե բայց ինչ կապ ունի անեմիան ու ասենք ինչու ենք հետազոտում օրինակ ֆերիցինը բուժկուի ջան, ինչ կապ ունի այդ ամեն ինչը իմ անկանոն ցիկլի հետ։ Ուղղակիորեն կապ ունի, որովհետեւ երկաթ դեֆիցիտային անեմիան, ոնց ինչպես ասեց մեր դոկտոր Նարինյանը, ամենահաճախը կանանց մոտ հանդիպող հենց անեմիան է ու ինչու, որովհետև պատճառը դաշտանի ժամանակ քրոնիկ արյան կորուստն է։ Ընդ որում շատ հաճախ ինքը երկար ժամանակ մնում է չախտորոշված, որովհետև օրգանիզմը մինչև որոշակի սահմանը կոմպենսատոր մեխանիզմների շնորհիվ հարմարվում է այդ վիճակին ու սիմպտոմները ուշ են հանդիպում, քիչ են լինում, հա։ Ու ինչ է լինում արդյունքում սկզբից իջնում է ֆերիցինի մակարդակը, որը հանդիսանում է երկաթի պահեստը ու հետո նոր իջնում է արդեն հեմոգլոբինը, երբ որ արդեն շատ ուշ է։ Դե հենց դա է պատճառը, որ շատ կանայք գալիս են խորհրդատվության եւ ասում են, որ գիտեք ինչ կա բժշկուի ջան, հեմոգլոբինս լավ է, բայց ես շատ վատ եմ զգում։ Ու նայում ենք առաջինը ֆերից ու դրանով է հենց եւ դա բացատրվում է հենց ֆերիցինի ցածր մակարդակով։ Ու ստեղ նշեմ նաեւ հիպոդիագնոստիկայի մասին, որ շատ բժիշկներ ցավոք սրտի ուշադրություն չեն դարձնում ամենակարևորին հենց ֆերիցինի ցուցանիշին, որովհետեւ նայվում է հեմոգլոբինը առաջին հերթին, լավագույն դեպքում արյան շիճուկում գտնվող երկաթը, կամ էլ ֆերիցինը նայում են սահմանային թվերը կամ սահմանի մեջ հացածը ասում են միանշանակ նորմալ է։ Դու արդեն ստիպված սկսում ես պացիենտին բացատրել, որ այդ ստորին սահմանը որտեղ գրված է, ինքը իրականության հետ քիչ կապ ունի եւ շատ կարեւոր է, որպեսզի քո ֆերիցինը կոնկրետ լինի միջինում 50-ից, չգիտեմ, 80 սահմաններում, որպեսզի դու քեզ լավ զգաս, լիարժեք ապրես ու քո կենսական բոլոր ֆունկցիաները գործեն այնպես, ինչպես որ պետք է գործեն։ Ինչ կենսական ֆունկցիաների մասն է խոսքը, այն որ երկաթը մեր օրգանիզմի համար սուպեր կարևոր տարր է, որովհետեւ ինքը թթվածնով ինքը մտնում է հեմոգլոբինի կազմի մեջ։ Այո, իսկ հեմոգլոբինը բոլոր հյուսվածքներ օրգանները ապահովում է թթվածնով։ Մեր յուրաքանչյուր բջիջը աշխատում է թթվածնային պայմաններում։ Եթե չկա թթվածին, պատկերացրեք, ուրեմն հետեւաբար դրանից դժվի տվյալ բջիջի բոլոր ֆունկցիաները միանշանակ։ Ու մեկ էլ ամենակարևորը դոկտորն ասաց, որ ինչու է կնոջ մոտ լինում այդ քրոնիկ վիճակը, հա, դաշտանի հետևանքով արյան կորուստը, երբ է դա լինում, երբ որ առատ կամ երկարատև դաշտան, էնդոմետրիումի որոշակի պաթոլոգիաներ, ադենոմիոզը էնդոմետրիոզի դրսևորման մի ձև է, հա, իրենից ներկայացնում։ Այսինքն ունենք մշտական կորուստ արյան, կինը դրա հետ համակերպվել է, քանի որ իր մամայի մոտ այդպես եղել, տատիկի մոտ այդպես նորմալիզացվել է, բայց երբ որ սկսում ես հարցեր տալ այդ առատ օրը քանի միջադիր ես դու օգտագործում, 5-6 միջադիր գիշերային, աբսուրդի ժանրից, այն որ չէ էլի, շատ կարևոր է անամնեզը, ոնց նշեց մեր դոկտոր Դավոյանը, մեկ էլ
լրացնեմ նաև մի sense հետաքրքիր փաստ, որ փոխկապակցված են անեմիան եւ խանգարված դաշտանը։ Եթե խանգարված դաշտանը ցիկլը բերում է անեմիայի, մյուս կողմից անեմիան կարող է բերել դաշտանի խանգարումների, ոնց այդ նույն թթվազնաքաղցի պատճառով տուժում է ուղեղում այդ ռեգուլյատոր կենտրոնները դրա արդյունքում տուժում են նաև ծվարանների բջիջների ֆունկցիան, հորմոնալ խանգարում է տեղի ունենում եւ խանգարվածի աշտին տեղի ունենում նաև դաշտանային ցիկլի խանգարում, այսինքն ասես փակ օղակ է, մեկը մյուսին է բերում, մշտապես պտտվող օղակ, որը պետք է պարտադիր սենց կիսել։ Եթե դուք մի հատ հումորային բաներ ես ասեմ, հաճախ եմ սա տարբեր տեղեր պատմում, վերջին ժամանակներս այդ ռիլերը թերթելով հայտնի բժիշկ կար, որի իր համար հարսնացու էր ման գալիս, չգիտեմ կատակ էր թե չէ, բայց պարտադիր պայմաններից մեկն էր, որ ֆերիցինը մակարդակը 80-ից ցածր չպետք է լինի։ Եթե իրականում դա հումոր է, բայց եթե ճիշտ մտածես, 80 ֆերիցինով կինը դա ուրախ կին է, դա ռեպրոդուկտիվ առողջ կին է, նա ունի լավ տրամադրություն, նա ունի լավ մազեր, լավ եղունգներ, երևի ինչ-որ ռեսուրսը լավն է, ճշմարտություն կար այդ կատակային ռիլի մեջ։ Միանշանակ։ Խոսեցինք վերարտադրողական տարիքի կանանց առողջության մասին, բայց չեմ ուզում մոռանանք նաև այլ տարիքային խմբերի եւս առհասարակ կանանց ինչպիսի գինեկոլոգիական տարեկան չեքափներ խորհուրդ կտակ կհորդորեք, որպեսզի այդ ճանապարհով նաև կանխենք կամ վաղ փուլում հայտնաբերենք բոլոր գինեկոլոգիական խնդիրները։ Մեր հայ կանայք չեն սիրում դիմել բժշկի, երբ հարցնում ենք վերջին անգամ երբ եք եղել բժշկի, հիմնականում ասում են ծննդաբերելուց կամ տարիներ առաջ, բայց ես խնդրում եւ հորդորում եմ բոլոր կանանց պարտադիր մասնակցել տարեկան չեկափների, սահմանեն իրենց համար պարտադիր պայման լինել տարեկան չեկափի մասնակից։ Ինչ պետք է անել տարեկան չեկափին։ Ընդամենը մի քանի քայլով կարելի է զերծ մնալ հետագայում ավելի լուրջ բարդություններից։ Պետք է կատարել մանկաբարձական բասկաթոռի զննում, կատարեն թաց-քսուկ, որի մեզ հնարավորություն կտա հասկանալու հեշտոցի միկրոֆլորայի վիճակը կնոջ մոտ, պապ թեստ, որը պետք չի կատարել ամեն տարի, եթե մենք ունենք բացասական պապ քսուկի պատասխան, ապա հաջորդը կատարում ենք 3 տարի անց։ Պապ քսուկը կատարում ենք 21 տարեկան։ Այս ամենը սկրինինգային տարբերակով է, հա։ Այո, դա Նույնիսկ առաջնային օղակի պարագայում շատ հնարավոր է իրականացնել այս ամենը։ Այո, իհարկե, պապ թեստը կատարում են 21 տարեկան լրացած կանանց, ովքեր ունեն սեռական կյանք, եւ եթե ունենք բացասական պատասխան, հաջորդ պապ թեստը կրկնում ենք 3 տարի անց։ Իսկ եթե ունենք դրական պատասխան, ապա ձեր բուժող գինեկոլոգը ձեզ հետագա ընթացքը կբացատրի, թե ինչպես այնտեղ պետք է հանձնել HPV սկրինինգ եւ անել հետհստակ քայլեր, որոնք շատ լայն են, հիմա ավելի կարճ ասեմ ինչ պետք է անել։ Մյուսը, որ խորհուրդ կտամ, փոքր կոնքի ուլտրաձայնային հետազոտություն, որպեսզի ընդհանուր գնահատել արգանդի վիճակը, բացառել միոմաների արկայությունը, արգանդի պոլիպների արկայությունը, որոնք կարող են առաջացնել երկարատև առատ դաշտաններ, դաշտանից դուրս արյունային արտադրություն եւ բերել մեր այս ամբողջ այսօրվա քննարկման պատճառ, այո, երկաթիֆիցիտային անեմիաների եւ իհարկե գնահատել ձվարանների ֆունկցիան եւ խորհուրդը կլինի կատարել ուլտրազայնային հետազոտությունը դաշտանային ցիկլի 5-ից 6-րդ օրը ամենաօպտիմալ ժամանակահատվածն է։ Շատ կարևոր է, կարծում եմ։ Այո։ Եվ երևի վերջինը խորհուրդ կտամ, եթե ունեն կանայք գանգատներ, այսինքն արտադրություն, խանգարող հանգամանքներ, տհաճ հոտ, այնպիսի ոչ ֆիզիոլոգիական վիճակ, կատարել Femaflor screen անալիզ, որն իրենից ներկայացնում է ինֆեկցիաների հայտնաբերում, այո, սեռավարակների հայտնաբերում, որպեսզի կանխեն հետագա ավելի լուրջ բարդությունները։ Բայց այս ամենը չի վերաբերվում այն կանանց, որոնք ունեն դաշտանից դուրս արյուններ, երկար առատ դաշտաններ, ցավ որովայնի ստորին հատվածում, այս դեպքում չենք սպասում տարեկան Գանգատներ, որոնք հրատապ օգնություն են պահանջում։ Այո, եթե ունենք գանգատներ, պարտադիր դիմում ենք գինեկոլոգի, որովհետև դրանք էլի կարող են լուրջ, այսպես ինչպես ասես դոկտոր Աստրիկը, փակ օղակ են, որոնք կարող են հետագա արդեն լուրջ օրգան համակարգերի վնասման պատճառ դառնալ։
Երևի այսքանը, այս մի քանի քայլով կանայք կարող են կանխել լուրջ Պարզ են քայլերը իրականում, կան չէ այդպիսի թերապևտիկ նաև հետազոտություններ, որոնք բնականաբար գիտեմ, որ բոլորդ այդ մասին լուսաբանում եք ձեր բուժառուներին, բայց կուզեմ նաև այս հարթակից ինֆորմացնենք մարդկանց, թե ինչպիսի տարեկան հետազոտություններ կան ամենամյա, ինչու ոչ նաև սկրինինգային, որոնք նորից թույլ են տալիս կանխելու ոչ թե հետագայում զբաղվելու հիվանդության բուժմամբ։ Ինչպես նշեց մեր դոկտոր Մուրադյանը, կանայք խուսափում են բժշկի հաճախել, նաև տղամարդիկ եւս, տղամարդիկ եւս եւ հաճախում են արդեն այն ժամանակ, երբ որ գանգատները շատ տանջում են, երկարատև են եւ արդեն հիվանդությունը զարգացել է ուշ փուլերում, երբեմն ցավոք սրտի հնարավոր չի կամ շուտ օգնել, այո, հաղթահարել, այդ իսկ պատճառով խորհուրդ կտամ տարեկան 1-2 անգամ, ինչու՞ չէ, հաճախել թեկուզ տեղամասային թերապևտին, ասել գանգատներ, եթե գանգատներ չունեն ուղակի պարզապես պարզագույն հետազոտություններ անել, որպեսզի ժամանակին կանխարգելենք հնարավոր հիվանդությունների զարգացումը։ Դրանք են EKG-ն, գործիքային եւ լաբորատոր հետազոտություններ։ Եկեք ասենք, որ տարեկան չեկապները պետք է դառնան մեր կյանքի մի մասը, մեր կուլտուրայի, մշակույթի մի մասը, մի քիչ մեծացված մշակույթի, միգուցե առողջապահական մշակույթի մի մասը, որ բոլորս եւ բոլորը կարողանան ժամանակ, մի քիչ ռեսուրս տրամադրել եւ տարեկան 1 անգամ պարտադիր հետազոտվել։ Այդ հետազոտությունների շարք նախ ում համար է նախատեսված երևի Տարիքային խմբերը միգուցե նշեք։ Գինեկոլոգը ասեց 21+ կանանց համար, այստեղ երևի 30+ մարդկանց համար է այդ պրոֆիլակտիկ տարեկան չեկապները, իր մեջ պետք է ընդգրկի առաջինը արյան ընդհանուր կլինիկական հետազոտությունները, արյան բիոքիմիական հետազոտությունները, լյարդի ֆերմենտները, լյարդի ֆունկցիան գնահատելու համար, երիկամների ֆունկցիան գնահատելու համար, կրեատինին, միզանյութ, միզաթթու, Բոլոր կենսական կարևոր օրգանների ֆունկցիոնալ վիճակը, ֆունկցիան գնահատելու համար, ինչու՞ չէ նաև երկաթ, ֆերիցին, ամենակարևորը մոռանում են գլյուկոզա, էնդոկրին առումով, գլյուկոզայի վահանաձև գեղձը, խնդրում չեմ տեսել վահանաձև գեղձի, այո, վահանաձև գեղձի հորմոնները, կրծքագեղձի, դա գինեկոլոգները երևի կասեն, հաջորդը պարտադիր նույն երկաթ, ֆերիցինը, միկրոէլեմենտները, կօգնեն նաև որոշ գործիքային հետազոտություններ, ինչպես բժշկուհին ասեց, էլեկտրասրտագրությունը, ՈՒԶՀ հետազոտությունները, ձեր սիրելի վահանաձև գեղձից սկսած, հորովայնի, փոքր կոնքի, խոռոչի օրգանների ՈՒԶՀ հետազոտությունները եւ երևի շատերս դրան ուշադրություն չենք դարձնում, բայց շատ ցանկալի է զարկերակային ճնշման մոնիտորինգը։ Այսպես ասած, զարկերակային ճնշման օրագիրը գոնե 10 օր օրական 1 անգամ չափել զարկերակային ճնշումը եւ ըստ դրա հասկանալ։ Կարծում եմ այս հարցում բոլորս ենք թերանում, նույնիսկ բժիշկները։ Միանշանակ։ Լավ, 10-ը եթե շատ կլինի առողջների համար ներողություն եմ խնդրում, շատ դոկտոր ջան, գոնե 5 օր։ Շատ լավ։ Անպայման կհետևենք ձեր։ Եթե կարելի է, գիտեք, sense որ խոսեցինք, շատ մանրամասն պրոֆասմոտրի վերաբերյալ խոսեցինք, ուզում եմ միշտ ասել այն, ինչ որ ես շատ հաճախ իմ պացիենտներին եմ ասում, ըստ կանանց մոտ մահացեության մակարդակից, եթե նայենք այդ ստատիստիկան, հա, միջազգային, առաջին տեղում սիրտանոթային հիվանդությունն է գտնվում, հա, երկրորդ տեղում արդեն կաթնագեղձերի ու արգանդի վզիկի ուռուցքները։ Ու այդ երկու ուռուցքը մենք կարող ենք կանխել մեր մոտ։ Հենց այն երկու ուռուցքներն են, որոնք հստակ կարելի է կանխել։ Որոնք են դրանք, այսինքն տարին 1 անգամ կաթնագեղձերի սոնոգրաֆիա, դրանից դուրս ամիսը 1 անգամ բաղնիքում դուշի տակ կանգնած ինքնուրույն պալպացիան, այսինքն դուք ձեզ շոշափելով կաթնագեղձերը, ինչ որ տարօրինակ բան շոշափեցիք, դուրերը չեկավ, ցավեց, գնացիք բժշկի սոնոգրաֆիան կատարեցիք, իսկ դրանից ընդհանրապես տարին 1 անգամ սոնոգրաֆիան ձեզ լրիվ զես կպարի պահի շատ լուրջ խնդիրներից։
Նույն էլ պապ տեստ արտեն, պապ արգանդի պարանը սա բերման ամենա դա օպտիմալ։ այսինքն եթե դե բնականաբար պապ կսուկ մենք Այս չենք կարող դա արդեն մտնում է գինեկոլոգի բարձրականության մեջ ֆունկցիայի մեջ գնացեք գինեկոլոգի մոտ այսինքն մինիմալ ջանքերի դեպքում դուք կարող եք խուսափել հսկայական գլոբալ լուրջ խնդիրներից խորհուրդ եմ տալիս միանշանակ ուզում եմ շեշտել հենց մեր կլինիկայի մասին խոսենք, հենց այս պարագայում մեր նշանաբաններից մեկն է նաև ավելի հեշտ է կանխարգելել, քան հետո բուժել։ Մեր կլինիկան մեզ թույլ է տալիս ավելի լայն մտահորիզոնով աշխատել, ավելի լայն սֆերա, գործունեություն ծավալել, ավելի լայն բազմապրոֆիլ մոտեցումներ, նույն այդ պեպտիդների հետ աշխատանքը եւ ստեղ անպայման ուզում եմ հորդորել բոլորին տարեկան չեկապները իրականացնել։ Իսկ ինչու՞ չէ դիմենք մեզ եւ միգուցե դուք էլ էնդոկրինոլոգիական չեկապները կարծում եմ արդեն խոսքի ընթացքում ընդհանրացրել ենք, նաեւ էնդոկրին չեկապները ամենամյա գլյուկոզայի արյան մակարդակի, այո, արյան մեջ գլյուկոզայի մակարդակի որոշումը, վահանաձև գեղձի հետազոտությունները, բոլորին հայտնի թիրոտրոպ հորմոնի որոշումը, ազատ թիրոքսինի հակամարմինների, ինչու՞ չէ, բնականաբար գործիքային հետազոտություններից ուլտրաձայնային հետազոտությունը վահանաձև գեղձի, այն ամենը բոլոր միկրոտարերի ստուգումը, ինչ արդեն իսկ մինչև մեզ նեղ մասնագետներից հասնելը թերապևտիկ մասնագետի կողմից կատարվում է։ Այսքանը կարծում եմ, շնորհակալ եմ ձեզ, որ ժամանակ հատկացրեցիք այս օրերի ընթացքում եւ զրուցեցինք։ Կարծում եմ, հույս ունեմ, որ իսկապես սա կլինի լուրջ ինֆորմացիոն հարթակ մեր բուժառուների համար եւ կօգնենք ձեզ ավելի լավ հասկանալու սեփական օրգանիզմի ազդակները ու այս առումով վաղ փուլում հայտնաբերել եւ նաեւ կանխարգելել բոլոր հիվանդությունները։ Առողջ եղեք։